Շաքարավազը օգուտ է թևնաս։ Շատերը համոզված են, որ շաքարավազը սպիտակ մահ է, իսկ մյուսները կարծում են, որ առանց դրա հնարավոր չէ ապրել։ Ինչպես հայտնի է, բացարձակ վնասակար կամ օգտակար մթերքներ չկան, և շաքարն այդ թվում բացառություն չէ, նաևս ունի իր դրական և բացասական կողմերը։ Փորձենք պարզել դրանք։ Լեհ բժիշկները իրականացրել են անկախ ուսումնասիրություն, որի արդյունքում պարզել են հետևյալ անվիճելի փաստերը. Շաքարից ընդհանրապես զուրկ մարդու օրգանիզմը երկար չի գոյատևի։ Շաքարն ակտիվացնում է ուղեղի և ողնաշարի արյան շրջանառությունը, և շաքարի բացարձակ բացակայության դեպքում կարող են տեղի ունենալ սկրելոզիկ փոփոխություններ։ Գիտնականները հայտնաբերել են, որ հենց շաքարն է զգալիորեն նվազեցնում արյունատար անոթների ախտահարման ռիսկը և դրանով իսկ կանխում թրոմբոզը։ Քաղցրակերների մոտ արթրիտներն ավելի քիչ հավանական են, քան այն մարդկանց մոտ, ովքեր իրենց զրկում են քաղցրավենիքներից։ Շաքարն օգնում է կարգավորել լիարդի և փայծախի գործունեությունը։ Ահա թե ինչու այս օրգանների հիվանդություններ ունեցող մարդկանց հաճախ խորհուրդ են տալիս քաղցրի մեծ քանակությամբ դիետա։ Ռաֆայնացված շաքարը ի տարբերություն բարդ ածխաջրածինների, ինչպես օրինակ կարտոֆիլը, արագ յուրացվում է օրգանիզմի կողմից և անմիջապես բարձրացնում գլյուկոզայի մակարդակն արյան մեջ։ Գլյուկոզան վառելիքն է, որն անհրաժեշտ է մկանների աշխատանքի, ինչպես նաև մարդու ողջ մարմնի օրգանների և բջիջների համար։ Սակայն եթե դուք նստակյաց ապրելակերպ եք վարում և ձեր օրգանիզմը չի հասցնում արագորեն ծախսել այդ քանակի վառելիք, գլյուկոզայի ավելցուկը նա վերածում է ճարպ։ Իսկ դրանք ոչ միայն ավելնորդ կիլոգրամներ և սանտիմետրեր են, այլ նաև ծանրաբեռնվածություն ենթաստամոքսային գեղձի վրա։ Առաջինները պարունակում են մրգերի, հացահատիկային բույսերի և քաղցր բանջարեղենների մեջ, ինչպիսիք են ճակնդեղը և գազարը։ Քանի որ նրանցում շաքարը փաթեթավորված է բջջանյութով, մեր մարմնում մնում է նրանց միայն սահմանափակ քանակությունը հագեցած վիտամիններով և միկրոէլեմենտներով։ Շաքարի մյուս տեսակը արտաքինը պարունակվում է մեղրի, քաղցր խմիչքների, տորթերի ու քաղցրավենիքների մեջ։ Այս շաքարն է, որ վտանգավոր է օրգանիզմի համար։ Շականակագույնը, թե սպիտակ։ Համադասարանները կարծում են, որ շականակագույն շաքարը ունի ավելի ընդգծված համ։ Նրանք նույնիսկ բաժանում են այն տեսակների, վստահ լինելով, որ նրանց մի տեսակն ավելի համապատասխան է թխվածքների, մյուսը թեյի կամ սուրճի, իսկ երրորդը մրգային աղցանների համար։ Իրականում տարբերակել նրանց համային նրբությունները շատ դժվար է։ Մի բան պարզ է, որքան մուգ է շաքարը, այնքան նրանում շատ են բույսերի հյութի օրգանական խառնուրդները, որոնք էլ ապահովում են շաքարի մեջ միկրոէլեմենտների և վիտամինների որոշակի քանակություն։ Իրականում շականակագույն շաքարի մեջ օգտակար նյութերն այնքան քիչ են, որ այն անվանել դիետիկ հնարավոր չէ։ Իսկ ահա մեզ ծանոթ ճակնդեղի շաքարը կարող է լինել կամ սպիտակ, կամ թեթևակի դեղնավուն։ Վերջինիս երանգը պայմանավորված է կիսամշակված լինելու հետ։ Հետևաբար նրանում պահպանված են վիտամինները։ Կան արդյոք շաքարը փոխարինողներ։ Շաքարի փոխարինողները սննդային հավելումներն են, որոնց մեծ մասն ավելի քաղցր են, բայց ավելի քիչ կալորիականությամբ։ Դա ամենևին չի նշանակում, որ նրանք, ովքեր օգտագործում են դրանք, անմիջապես կդառնան ավելի բարեկազմ։ Գիտնականներն անցկացրել են հետաքրքիր փորձ առնետների վրա, որոշ առնետների կերակրել են բնական շաքար պարունակող յոգուրտով, իսկ մյուսներին արհեստական փոխարինող պարունակող յոգուրտով։ Գիտափորձի արդյունքում պարզվել է, որ այն կրծողների ախորժակը, որոնց սնունդը պարունակել է շաքարի փոխարինող, զգալիորեն ավելացել է և նրան գիրացել են, չնայած դեռևս ապացուցված չէ, որ շաքարի փոխարինողները նման ազդեցություն կթողնեն նաև մարդկանց վրա։ Քաղցրացուցիչների անհանգստություն ունեն ոչ միայն դիետոլոգները, այլև բժիշկները։ Բժիշկների մեծ մասը կարծում է, որ որոշ քաղցրացուցիչներ կարող են առաջացնել երիկամային անբավարարություն և ունեն քաղցկեղածին հատկություններ, չնայած այդ պնդումներն այդպես էլ մնացել են ենթադրություններ։ Շաքարի և քացախի լուծույթը երկարացնում է ծաղիկների կյանքը։ Ծաղկամանի ջրին ճաշի երկուական գտալ շաքարավազ ու քացախ խառնելու դեպքում բարելավում է ծաղկացողունների վիճակն ու խոչընդոտվում է վնասակար մանրեների աճը։ Ցանկացած յուղի ու շաքարի խառնուրդը կեղտաբծերն ավելի լավ է մաքրում, քան օճառը։ Շաքարի և կոսմետիկ յուղի խառնուրդը հիանալի մաշկային քսուկ է։ Դրանով մերսեք ձեր մաշկը և այն երկար ժամանակ ձեզ նրբության բերկրանքը կպարգևի։ Եթե շրթներկին շաքար խառնեք, այն շրթունքներին երկար կպահպանվի։
Շրթներ կքսելուց անմիջապես հետո մի քիչ շաքարավազ ցանեք ու թեթևակի լիզեք։ Շաքարը կարող է օգտակար ծառայություն մատուցել նաև այն դեպքում, երբ շրթներ կհավասար չի նստում շրթունքներին։ Ձիթայուղին շաքարավազ խառնեք, քսեք շրթունքներին, 30 վայրկյան սպասեք, հետո շրթունքները լվացեք ու շրթներ քսեք։ Իդեալական արդյունք կունենաք։ Շաքարը շատ լավ է կլանում հոտերն ու գույնը, այնպես որ եթե սրճաղացով կուզենաք համեմունքներ աղալ, սուրճի թողած հետքերն ու հոտը կարող եք շաքարով վերացնել։ Եթե տաք կերակուրն այրել է ձեր բերանը, ապա լեզվին մի կտոր շաքար դրեք և մրմուրը կանցնի։ Շաքարը նաև կեղտաբծերը մաքրող գերազանց միջոց է։ Կեղտաբիծը թրջեք վրան շաքարավազ լցրեք ու թողեք 1-2 ժամ մնա։ Արդյունքը ձեզ հաճելիորեն կզարմացնի։ Շաքարը մանրեասպան հատկություն ունի, այն ոչնչացնում է վերքի առողջացմանը խոչընդոտող բոլոր մանրեները։ Վերքին շաքարավազ ցանեք ու փաթաթեք, շաքարը կներծծի խոնավությունն ու թույլ չի տա, որ վնասակար մանրեները բազմանան։ Եթե կոծու պղպեղ եք կերել, ոչ թե սառը ջուր խմեք կամ բերանը սառցակտոր գցեք, այլ 1 գդալ շաքարավազ առեք ձեր բերանը։ Այն շատ ավելի արագ կհաղթահարի ստամոքսի լորձաթաղանթի գրգռվածությունը։ Բժիշկները նշել են, որ շաքարի քանակությունը մարդու սննդակարգի մեջ պետք է լինի օրեկան 10%-ից պակաս, իսկ լավագույն չափաքանակն է համարվում 5%-ը։ Դա նշանակում է, որ անձը կարող է ամեն օր օգտագործել առավելագույնը 6 թեյի գդալ շաքարավազ։ Այս սահմանափակումները վերաբերում են ոչ միայն սովորական շաքարավազին, որն օգտագործում են տնային պայմաններում, այլև շաքարի այն քանակությանը, որն առկա է մեղրի, մրգահյութերի և խտանյութերի մեջ։ Չնայած դրան, այն կազմակերպության որոշ մասնագետներ դեռևս նշում են, որ նշված չափաքանակը շատ մեծ է և այն իրականում չպետք է ոչ մի դեպքում գերազանցի 5%-ը։ Նաև գիտնականները նշել են, թե ինչ վտանգավոր հետևանքներ կարող են ունենալ շաքարի նշված քանակությունից ավելի շատ օգտագործումը օրգանիզմի համար։ Նախայն կարող է հանգեցնել ատամների էմալի քայքայման և հետո այն համարվում է գիրացնող սննդամթերք, առաջացնելով սրտի անբավարարության լուրջ խնդիրներ։ Այդ իսկ պատճառով հետազոտողները խորհուրդ են տալիս զերծ մնալ հատկապես գազավորված ըմպիլիկներից, յոգուրտներից, թանձրուկներից և տարբեր մրգային հյութերից։ Փոխարենը նրանք առաջարկում են մարդկանց ավելի ապահով տարբերակ շաքարի քիչ քանակության ընդունում մրգերի միջոցով, քանի որ մրգերի մեջ եղած շաքարի քանակությունը առավել քիչ վտանգավոր է մարդկանց առողջության և հատկապես ատամնաշարի համար, քանի որ այն չի հագեցնում էմալի քայքայմանը։ Քաղցրը տգեղացնում է մարմնի կառուցվածքը։ Շաքարն իրապես բարձր կալորիականությամբ մթերք է, այն գրեթե չի պարունակում վիտամիններ, բջջանյութ և հանքային նյութեր։ Հետևաբար միայն շաքարով չի կարելի հագենալ, կշտանալու համար պետք է ուրիշ բան ևս ուտել, իսկ դրանք լրացուցիչ կալորիաներ են։ Բացի դրանից շաքարը շատ հաճախ օրգանիզմ է մտնում ճարպի հետ միասին տորթերի և թխվածքների տեսքով, որը նույնպես ազդում է կազմվածքի վրա։ Ռաֆինացված շաքարի տարբերություն բարձ ածխաջրածինների, ինչպես օրինակ, մյուսները հեշտ է յուրացվում օրգանիզմում։